Մեկնարկել են Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2019 խորագրով ադրբեջանա-թուրքական մարտական կրակով համատեղ տակտիկական զորավարությունները։ Զորավարությունների հիմնական նպատակը երկու երկրների ռազմական ստորաբաժանումների փոխգործակցության համակարգումն է եւ ազնակազմերի մարտունակության մակարդակի բարձրացումը, համատեղ գործողությունների իրականացման ունակությունների զարգացումը, փորձի փոխանակումը։ Համատեղ զորավարություններում ներգրաված են կենդանի ուժ, զրահատեխնիկա, հրետանային սարքեր եւ ականանետեր, մարտական եւ տրանսպորտային ուղղ Թերներ, ինչպես նաև երկու երկրների բանակների զենիտահարթիռային ստորաբաժանումները։ Մինչդեռ ադրբեջանական արտադրության զենքերը ցուցադրվում են Ստամբուլում անցկացվող IDF 2019 միջազգային պաշտպանական ցուցահանդեսում։ Ցուցահանդեսի առաջին օրը այցելուները մեծ հետաքրքրությամբ են ծանոթացել ադրբեջանի պաշտպանական արտոնաբերության նախարարության տաղավարին, որում ներկայացվել են դիպուկահար հրացաններ, հրաձիգներ, գնդաթիռներ, նռնականետներ, ականանետեր, հրատեխնիկա, օպտիկական համակարգեր, մարտական մեքենաներ, անոթաչու թռչող սարքեր, տարբեր տրամաչափի զինամթերք եւ ռազմական նշանակության այլ արտադրանք։ Bizim stendə də yaxınlaşırlar, maraqlanırlar. Bizim silahlar. Մեր զենքերը մեծ հետաքրքրություն են ներկայացնում ցուցահանդեսի այցելուների համար։ Արտասահմանյան ներկայացուցիչները մոտենում են Ադրբեջանի տաղավարին եւ հետաքրքրվում են ադրբեջանական արտադրության զենքերով։ Մենք մի շարք հանդիպումներ ենք անցկացրել նաեւ տարբեր երկրների ռազմական կառույցների ներկայացուցիչների հետ։ Մենք քննարկեցինք համատեղ համաձայնագրերի իրականացման ընթացքը եւ եկանք այն եզրակացության, որ ամեն ինչ ընթանում է պլանի համաձայն։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը նաև ծանոթացել է արտասահմանյան ընկերությունների կողմից արտադրված ռազմական տեխնիկային և սպառազինությանը։ IDF 2019-14-րդ միջազգային պաշտպանական ցուցահանդեսին մասնակցում են 53 երկրներից 1061 ընկերություններ եւ ավելի քան 500 պաշտոնական պատվիրակություններ։ Միջոցառման շրջանակներում ակնկալվում է ադրբեջանի ուժային կառույցների ներկայացուցիչների հանդիպումները բարեկամ եւ դաշնակից երկրների պաշտոնական պատվիրակությունների, ինչպես նաեւ այս ոլորտում գործող առաջատար ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչեւ մայիսի 3-ը։